Շաբաթվա, իսկ գուցե նաև ողջ տարվա գլխավոր տեսարանը Բարգավաճ Հայաստանի առաջնորդ Գագիկ Ծառուկյանի ձերբակալության կադրերն էին։ Դրանք նկարահանվեցին երկուշաբթի վաղ առավոտյան Բարգավաճ Հայաստանի առաջնորդի առանձնատուն մուտք գործած ուժայինների կողմից։ Ժամեր անց քննչական կոմիտեն հանրայնացրեց դրանք։ Ընդդիմադիր շրջանակներում այս շաբաթ որևէ կասկած չունեին Ծառուկյանի հրապարակային նվաստացումը Փաշինյանի հենց այս նախընտրական հայտարարությունների ուղղակի հետևանքներ։ Նիկոլ Փաշինյանը սակայն հինգշաբթի օրը հայտարարեց շաբաթվա ամենադիտված տեսանյութը իր աչքով չի ընկել։ Ես ձեր նշած տեսարանները չեմ տեսել, ընդհանրապես գաղափար չունեմ, թե ինչի մասին եք խոսում, դրանք ինձ հետաքրքիր չէ։ Ծառուկյանի դեմ գործողությունների առաջին բառացի զոհը դարձավ նրա առանձնատանը պահվող էգառյուծը, որն այդպես էլ չարթնացավ քնեցումից եւ կենթանաբանական այգի տեղափոխվելուց հետո։ Տեղափոխման ժամանակ տարիքից եւ ուղեկցող հիվանդությունների արդյունքում անկել է էգառյուծը։ Առյուծներից ու վագրերից բացի իշխանություններն այս շաբաթ ըստ էության քնեցրին նաև Գագիկ Ծառուկյանին պատկանող ողջ բիզնես կայսրությունը։ Շաբաթավերջին հարկադիր պարապուրդից կարողացավ դուրս գալ միայն Բարգավաճ Հայաստանի ղեկավարին պատկանող Արարատ ցեմենտ գործարանը, այն էլ հարյուրավոր աշխատակիցների բողոքի ակցիայից հետո միայն։ Խիա դուրը փակ, թող դուրը բացեն, աշխատողները աշխատեն, իրանք հարցերը լուծեն։ Այսօր քանի հազար մարդ մնացել են անգործ։ Ինչա պատասխան տալու մեզ մեր պարոն Փաշինյանը։ Գագիկ Ծառուկյանի դեմ իշխանական գրոհը մեկնարկեց այն նույն ժամերին, երբ վարչապետ Փաշինյանն ուղևորվում էր Ռուսաստան։ Կառավարության ղեկավարը դեռ նախընտրական շրջանում էր պարբերաբար խոստանում, թե ընտրություններից անմիջապես հետո մեկնելու է Մոսկվա եւ Ռուսաստանի նախագահի հետ քննարկելու է երկկողմ հարաբերություններում ծագած խնդիրները։ Հայաստանի վարչապետը նույնիսկ պնդում էր, թե Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման պայմանավորվածությունն արդեն իսկ ձեռք է բերվել։ Ընտրություններին հաջորդած մեկ ամսում, սակայն Փաշինյանին հաջողվեց հանդիպել միայն Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինի հետ Եկատերինբուրգում կազմակերպված արդյունաբերական ցուցահանդեսի շրջանակներում։ Добрый день, уважаемый Никол Ваваевич. Հուլիսի 6-ին կայացած հայ-ռուսական բանակցությունների հրապարակային մասի գլխավոր առանձնահատկությունն ի դեպ դարձավ այն, որ Ռուսաստանի վարչապետն իր խոսքում թեև հիշատակեց Հայաստանում կայացած ընտրությունները, сакայն հավատարիմ մնալով պաշտոնական Մոսկվայի որդեգրած դիրքորոշմանը Նիկոլ Փաշինյանին շնորհավորեց հունիսի 7-ին արձանագրած հաղթանակի արդիվ։ Посещение России. Ваш первый зарубежный визит после состоявшихся 7 июня парламентских выборов в Армении. Рассчитываем, что новое правительство, которое будет сформировано. Չնայած բարձր մակարդակում այս շփումներին Հայաստանի նկատմամբ սահմանված ռուսական պատժամիջոցները այս շաբաթ շարունակում էին կիրառվել։ Օրերս էլ դրանց ավելացան նաև Վրաստանի կողմից ներդրված սահմանափակումները։ Որտեղ է ազատությունը։ Բեռնափոխադրող Ալեքսանը, որ հայկական կոնյակը Լեհաստան է տանում, հարցնում է. եթե դեպի Եվրոպա արտահանման ճանապարհները բաց են, ինչու է Վրաստանն իր սահմանով անցնող ապրանքն ուղարկում Գեյզի մաքսակետ լաբորատոր ստուգման։ Սա իմ մեքենան է, ես կանգնած եմ Գեյզիում։ Այս բոլոր մեքենաները այսպես ինչպես որ տեսնում եք, բոլորը հայկական կոնյակով են ու ոչ մեկ դեպի Ռուսաստան չի գնում։ Կան Ղազախստան են գնում, Ուկրաինա են գնում, ինչ է կատարվում չգիտեմ։ Իշխանավորների շրջանում սակայն տրամադրությունները միանգամայն այլ են, եթե հավատանք կառավարության աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանին, ապա եվրոպական շուկան արդեն իսկ ողողված է հայկական ապրանքներով։ Մի կողմից սահմանափակումներ, մյուս կողմից բացվեցին մեր առաջ նոր շուկաներ, նոր դռներ։ Հայաստանի Հանրապետության արտադրանքը, գյուղմթերքը հասնում է եվրոպական այնպիսի շուկաներ, որոնք մինչ օրս մեզ համար անհասանելի են։ Հարցն է որքան մասը։ Ես ձեզ ասեմ, արտահանումների հետ կապված կա նաև արդեն իսկ մտավախություն, որ ծավալները այնքան մեծ են ու մեր արտադրանքի պահանջարկը այդ շուկաներում այնքան շատ է, որ կա մտավախություն, որ շատ չարտահանենք, որպեսզի մեր ներքին սպառման համար ինչ որ պաշար մնա երկրում։ Այս շաբաթ էր նաև, որ խորհրդարանը անցած երկու ընդդիմադիր ուժերը Սամվել Կարապետյանի ուժեղ Հայաստանն ու երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած Հայաստան դաշինքը վերջապես հայտարարեցին մանդատները վերցնելու որոշման մասին։ Համացանցում տեսա մի կարծիք, մեր հայրենակիցներից մեկ ասում էր, ահա, մանդատի համար էր այս ամենը։ Սիրելի հայրենակիցներ, մանդատը մեզ ինչ է տալիս, ինձ ինչ է տալի,
իմ ընկերներին ինչ է տալիս։ Բացի պայքարից, բացի խնդիրներից, բարդ, ամենամեծ ճնշումով խնդիրներից ինչ է տալիս մանդատը։ Հետաքրքիր է։ Ասեք մենք էլ իմանանք էլի։ Այդ մանդատը նշանակությունը մենակ խնդրեմ է։ Մարդիկ թողում են իրենց գործը, գործարարությունը, բիզնեսը, շատ մարդիկ իրենց մասնակցություն գալիս են, որ գնան նստեն։ Ոտքի կանգնել։ Ընդդիմադիրները մանդատներ վերցնելու որոշումը կայացրեցին Սահմանադրական դատարանի հուլիսի 4-ին հրապարակված որոշումից հետո երկրի բարձրագույն դատական ատյանը գտել էր, որ չնայած հայցվորների կողմից մատնանշված բազմաթիվ խախտումներին, հունիսի 7-ի ընտրությունների արդյունքների չեղարկման հիմքերը բացակայում են։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2026 թվականի հունիսի 14-ի, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրությունների արդյունքներն ամփոփելու մասին թիվ 259 որոշումը թողնել ուժի մեջ։ Ընդդիմադիրները պնդում են, անգամ Սահմանադրական դատարանի այս վճռից հետո падգամավորական մանդատներ վերցնելը չի նշանակում, որ իրենք ճանաչում են հունիսի 7-ի ընտրությունների լեգիտիմությունը։ Ընդդիմադիրների մոտեցումն այս հարցում մեկ նախադասությամբ կարելի է ձևակերպել հետևյալ կերպ. Եթե 2018-ին ընդամենը 7 մանդատ ունեցող Փաշինյանը կարողացավ իշխանափոխություն անել համադրելով փողոցային եւ խորհրդարանական պայքարը, ինչու մենք չենք կարող նույնն անել ավելի քան 40 մանդատով։ Մեր նպատակը շարունակում է մնալ այս իշխանության հեռացում։ Եվ մինչ ընդդիմությունը խոստանում է, որ մի օր հեղափոխություն անպայման լինելու է, կարծես թե փոքրիկ հեղափոխություն է հասունանում իշխող քաղաքացիական պայմանագրի շարքերում։ Ալեն Սիմոնյանից հետո իշխանական բուրգին կարող է հրաժեշտ տալ նաև Նիկոլ Փաշինյանի մերձավոր թիմակիցներից եւս մեկը կառավարության աշխատակազմի ղեկավարը։ Կուզեմ ձեր թիմից մի հարց խնդրել մեկնաբանեք, տեղեկություններ կա, որ Արայիկ Հարությունյանի հետ կապված ձեր շատ մտահոգիչ տեղեկություն է զեկուցվել, ինչի համար որոշում եք կայացրել նրան չվերանշանակել։ Ինձ որևէ տեղեկություն Արայիկ Հարությունյանի հետ կապված չի զեկուցվել։ Փաշինյանի այս կարճ պատասխանը սակայն նոր հարցեր առաջացրեց կառավարության ղեկավարը, չհաստատելով Հարությունյանի կողմից թույլ տրված ինչ-ինչ չարաշահումների փաստը, նաև չպնդեց, թե իր վաղեմի զինակիցը, որն ի դեպ ամիսներ առաջ ղեկավարում էր քաղաքապայմանագրի նախընտրական շտաբը, շարունակելու է պաշտոնավարել կառավարությունը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է Փաշինյանի երեկվա պատասխաններից հետո իշխանական շրջանակներում գրեթե չեն կասկածում, որ վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի հետագա պաշտոնավարման հարցն արդեն լուծված է։ Թերթի տեղեկություններով Փաշինյանը դժգոհ է եղել քաղաքացիական պայմանագրի նախընտրական շտաբի աշխատանքից, որը ղեկավարում էր Արայիկ Հարությունյանը։ Այդ դժգոհությունից հետո Հարությունյանը մեկնել է երկարատև արձակուրդ մինչև հուլիսի 27-ը ներառյալ եւ այժմ գտնվում է Միացյալ Նահանգներում։ Եթե հավատանք քաղաքական շրջանակներում պտտվող լուրերին, ապա չի բացառվում, որ Միացյալ Նահանգներ մեկնած Արայիկ Հարությունյանին կառավարության աշխատակազմի ղեկավարի պաշտոնում փոխարինի Միացյալ Նահանգներից վերադարձած Լիլիթ Մակունցը, սակայն շրջանառվող լուրերը դեռ չի մեկնաբանում։ Ներիշխանական այս փոխատեղումների ֆոնին Ադրբեջանն այս շաբաթ շարունակում էր հիշեցնել իր այն նախապայմանների մասին, որոնց կատարման դեպքում միայն Բաքուն կստորագրի խաղաղության պայմանագիրը, դրանցից առանցքայինը Հայաստանի սահմանադրության նախաբանից անկախության հռչակագրի հղումը հեռացնելն է։ Այս հարցում Ադրբեջանի դիրքորոշումը միշտ եղել է հետևողական եւ սկզբունքային։ Նախագահ Իլհամ Ալիևը բազմիցս հայտարարել է, որ Ադրբեջանի գլխավոր ակնկալիքն է, որ Հայաստանի սահմանադրությունից հանվեն Ադրբեջանի նկատմամբ տարածքային հավակնությունները։ Դրանից հետո խաղաղության համաձայնագրի ստորագրման համար այլևս որևէ լրացուցիչ խոչընդոտ չի մնա։ Նկատելի է իդեպ, որ հունիսի 7-ի ընտրություններում քաղաքացիական պայմանագրի կողմից սահմանադրական մեծամասնություն ստանալու անկարողությունը մտահոգել է Ադրբեջանի իշխանություններին եւ նրանց հետ սերտ համագործակցող փորձագետներին։ Վերջիններից շատերը հունիսի 7-ի ընտրությունները նույնիսկ այսպես կոչված հայկական ռևանշիզմի հաղթանակ են որակում, մատնանշելով այն հանգամանքը, որ Փաշինյանի կուսակցությունը ստացել է քվեների ընդամենը 49.7%-ը։ Կառավարության բարձրաստիճան պաշտոնյաները սակայն ընտրություններից մեկ ամիս անցել շարունակում են հեռուստատեսային էկրաններից համոզել հանրությանը Փաշինյանը նույնքան լեգիտիմ է, որքան մինչև հունիսի 7-ը, իսկ ընտրություններում հաղթանակը միանշանակ քաղաքապայմանագրինն էր։ Իմիջիայլոց ընդդիմությունը ասում է, որ դուք պարտվել եք եւ իրենք հաղթել են։ Գիտեք այդ մասին, որ դուք պարտվել եք։ Որտեղ է մեր պարտությունը։ Ասեմ, դուք ուզում էիք սահմանադրական մեծամասնություն հավաքել, դա էր ձեր խնդիրը, չստացվեց։ Նրանք հաղթեցին ձեզ։
Եվ հիմա դուք համադրական փոփոխություններ չեք կարող ներկայացնել, որովհետև չունեք համադրական մեծամասնություն։ Նախ տեսեք, ինչ վերաբերում է համանդրական մեծամասնություն կազմել չկազմելուն։ Այդ պլանկան մենք ինքներս ենք մեզ համար սահմանել, որ պետք է հավաքենք համանդրական մեծամասնություն։